էլեմ ասում, հիմա էստեղից էլ երեկել մի քննարկման ժամանակ ասում էի, որ իհարկե մենք մեր ստանդարտներին պետք է լրջորեն անդրադառնանք, բայց մյուս կողմից բարձրագույն ստանդարտներ ունեցող երկրներ կան, որտեղ 3 տարին մեկ անգամ նույն բնակավայրերը աղետը հողին է հավասարեցնում։ Եվ այսինքն էս էլ պետք է ստեղել, պետք է չբացարձակացնենք, պետք է ուշադիր լինենք, բայց մյուս կողմից դենց ինքնախարազանման բանի տրամաբանության մեջ չմտնենք։ Հիմա ասած նա, որ վերցնենք, նայենք, բարձրացնենք տանք հարցեր եւ ստանանք այդ հարցերի պատասխանները, հարցերի պատասխան այն ըմբռնման, որ կարող է այսպեսին լինել, երկրորդ կերպ լինել եւ երրորդ կերպ լինել հարցերի պատասխանները, բայց էլի վերադառնալով կամրջաշինության տրամաբանությանը, տեսեք, սանահինի կամուրջին ոչ մի բան չի եղել։ 7-րդ դարի կամուրջա, չէ՞։ Ինչի ոչ մի բան չի եղել, որովհետև բարձր է այդ կամուրջը։ Բարձր է եւ նրա հիմքերը դրված են երկու մեծ ապարաժի վրա։ Եվ լայնք ունի։ Այսինքն ջուրը ինչքան էլ բարձանա, ենթադրում եմ 4-5-րդ դարերում էլ են այդտեղ ջուր հեղեղներ եղել, եւ այն ժամանակ մարդիկ տենց բաներից ավելի շատ են վախեցել, եւ իրանց հիշողությունը գուցե ավելինա, քան մեր ինստիտուցիոնալ հիշողությունը։ Եվ կամուրջների հենքերի պահպանման եւ սպասարկման բանը կա, տրամաբանությունն է շատ կարեւոր։ Եվ գոնե վիզուալ աշխարհում, երբ որ նայում ենք, այն կամուրջները, որոնք գետից չունեն շատ հուսալի բարձրություն, իրենք կոր են, ուղիղ կամուրջը շատ քիչ կարելի է հանդիպել, որ գետի վրայով ուղիղ կամուրջ է անցնում, իրենք միշտ ունեն սանահինի կամրջի նման կորություններ, եւ այդ կորության ենթադրում եմ ամենամեծ տրամաբանությունն էնա, որ ջրի հնարավոր թողքերը ապահովեն, սպասարկեն եւ այդպես շարունակ։ Բայց նկատի ունեմ օպերատիվ շտաբի աշխատանքին զուգահեռ, պան Վարդանյան, կարծում եմ ձեր գերատեսչությունը պետք է այս վերլուծությունը անի։ Ես չգիտեմ, ինչ որ մի գուցե ներքին գործերի նախարարության հետ կամ պան Հարությունյան եւ խորհրդակցեք զուտ վերլուծական աշխատանք, այսինքն օպերատիվ շտաբին մենք այս աշխատանքով չծանրաբեռնենք, թող ինքը իր աշխատանքը անի, իհարկե եթե հնդածս տեղեկատվություն ի հայտ կգա, մյուս գործընկերներին պետք է փոխանցել, բայց այս վերլուծական աշխատանքը պետք է անի, արվի։ Եվ ես այս ընթացքում մենք էլի հիշեցինք, որ ժամանակին աղետների կանխարգելման եւ կառավարման հարցերով աշխատանքային խումբ ենք ստեղծել, եւ ես չգիտեմ, այդ աշխատանքային խմբի անհատական կազմը նախ թարմացնելու անհրաժեշտություն ունի, եւ երկրորդն էլ այդ աշխատանքային խումբը ինչ որ արդյունք իր գործության ընթացքում տվել է, թե չի տվել։ Սրանք էլ են հարցեր, եւ ընդհանրապես քաղաքաշինական ստանդարտների հետ։ Ես հիշում եմ, պարոն Սանոսյան, այն օրն էլ Ալավերդիում ձեզ ասացի, մի անգամ կառավարության նիստում խորհուրդ տվեցի, որ մեր ճանապարհաշինարները եւ ենթակառուցվածքներով զբաղվող մեր գործընկերները այդ միջազգային խոշոր հեծանվավազքի մրցույթների եթերներին հետևեն, որովհետև ամենամեծ ինֆորմացիան է տալիս ճանապարհների մասին։ Ես օրինակ նույն Tour de France, Giro d'Italia հեծանվավազքերին հետաքրությամբ հետևում եմ դրա համար, եւ ես չեմ տեսնում, որ այնտեղ կա օրինակ պատ, որ անցնում է բանի տակով, ժայռի կամ հողի կտրվածքի տակով եւ առանց հենապատի։ Ուղղակի չկա տենց բան։ Այսինքն, եթե կա ճանապարհ, որը ցածր է որևէ հարթությունից, այնտեղ պարտադիր կամ հենապատ կա, կամ պաշտպանի ցանցեր կան, բացառված է, որ ուղղակի սենց ճանապարհով գնաս վերև նայես ու հող տեսնես, տենց բան ուղղակի չկա։ Բայց մյուսն էլ ակնհայտ, որ այդ ամեն ինչը չի արվել մի օրում, որովհետեւ դա հնար այդ ծավալի աշխատանքը կներեք ոչ մի օրում, ոչ մի օր, երկու օրում, ոչ մի տարում, ոչ նույնիսկ 10 տարում հնարավոր չի անել։ Դա կուլտուրա է, որ անընդհատ, անընդհատ, անընդհատ արվում է։ Այսինքն, եթե մենք հիմա որոշենք, որ առաջիկա հնգամյակում մենք պետք է բոլոր մեր ճանապարհները բերենք այդ ստանդարտի, դա կներեք ոչ թե անիրատեսական, նույնիսկ չարժի դրա մասին մտածել։ Բայց մենք պետք է այս բան անենք, այս իգիտությունը ընդունենք։ Մյուսը, Եվրոպայում շատ քիչ կամուրջ կա,
կամ առնվազն այն գետերում, որտեղ ջրերի հոսքերի մեծ աճեր են ջրհեղեղային տրամաբանությամբ արձանագրվել, այնտեղ կամուրջ չկա, որի հիմքը լրացուցիչ կոնստրուկցիայով պաշտպանված չի։ Այսինքն գերաններ են դրվում, ըստ անդորում ուղահայաց գերաններ, որ ջրի հոսքերը իրանց հետ քարեր են բերում, տարբեր առարկաներ են բերում, դրանք չհարված են այդ հիմքերի։ Հայաստանի Հանրապետությունը մենք մի հատ այդպիսի բան չունենք, չնայած մեր մոտ այդ խնդիրն էլ կա, մենք շատ քիչ կամուրջներ էլ ունենք, որոնք հենց գետերի մեջ հիմքեր ունեն, որովհետև հիմնականում մի թռիչքանի կամուրջներ են եւ այլն։ Ես ուղղակի դիտարկումներ եմ ասում, ես վստահ չեմ, որ ինչ որ ասում եմ, կարող պարզվի դրանց մի մասը կամ մեծ մասը, կեսը կիրառելի չեն Հայաստանում, բայց սա աշխատանք է, որը պետք է անընդհատ արվի հենապատերի մասով։ Ասենք մենք ճանապարհներ ունենք, որ շաբաթը մեկ անձրևի սեզոնին անհանգստանում ենք, ձյունի սեզոնին անհանգստանում ենք, քամու սեզոնին անհանգստանում ենք, մեր անհանգստություններից դուրս մեկ է տեսնում ենք քարաթափում եղավ, այ կարող է մի կենթանի կպնի, այդ քարաթափումը տեղի ունենա։ Սրանք հարցեր են, որոնք շատ լուրջ վերելուցություն, այսինքն էլի ստանդարտի հարց է, եւ բայց նաեւ գիտեմ, եւ մենք բոլորս գիտենք, որ երբ որ բերենք այդ բոլոր ստանդարտները, ինչքան մենք ստանդարտը մեծացնում ենք, ինչքան բարձր որակ ենք ուզում, այնքան գինը աճում է։ Ես էլ պետք է հասկանանք, որովհետև հա, կարող էինք այնպես անել, իհարկե կարող էինք, բայց դա կարժենար X գումարած, այսինքն այն գինը, որ ծախսել ենք, գումարած 10%, 20%, 30%, 40%, ինչքան շատ ծախսենք, այնքան ավելի որակյալ կլներ։ Եվ ես էլ մենք պետք է ինքներս մեզ հաշիվ տանք, որովհետև շատ դեպքերում, իհարկե կան դեպքեր, որ մենք ի սկզբանե գիտենք, որ այդ կարողությունը չունենք, խնդիրը դնենք էլ փողը ծախսելու ենք, հարցը չենք լուծելու, բայց շատ դեպքերում էլ մենք ուղղակի փորձում ենք գին ստանդարտ հարաբերակցությունը այնպես կարգաբերել, որ կարողանանք նաև իրագործել։ Այսինքն նկատի ունեմ, բայց այս բաների մասին պետք է խոսել եւ հասկանալ, ընդ որում էլի եմ ասում, հարգելի գործընկերներ, պետք չի խորշել, հրավիրել միջազգային գործընկերների, ընդ որում վճարել այդ մարդկանց նորմալ եւ ստանալ նորմալ ծառայություններ։ Այն որ բանի կներեք հումանիտար օգնության տրամաբանության մեծ փորձագիտական աջակցություն են ցուցաբերում, ես կներեք դեռևս չեմ տեսել այդ տրամաբան անվճար փորձագիտական աջակցություն, որը ասեմ այս ոնց մեր գիտելիքը ավելացրեց։ Չեմ ասում անօգուտ են դրանք, բայց դրանք մեր խնդիրները չեն լուծում։ Մենք արդյունք ունենք այնտեղ, երբ որ մենք հանդես ենք գալիս գործատու, ասում ենք մեր խնդիրը է, սայեկեք մեր խնդիրը լուծեք, պայմանագիրը ստորագրեք, աշխատանք կանեք, վճարումը կստանաք, վերջում եք ասենք շնորհակալություն եւ ձեզ կարձանագրենք որպես հուսալի գործընկեր, որ հաջորդ անգամ էլ խնդիր ունենանք, ձեզ դիմենք։ Եվ Թանգուի օժանի մեջ ի վերջո հին հայկական լավ ասացված կա, ասում է թանգի ծեժան չկա։ Համեցեք։ Պարոն վարչապետ, երկարաժամկետ լուծումների կանխարգելման ստանդարտների համատեքստում երևի արժի մի բաղադրիչ էլ ավելացնել, ծառած ածկույթը հարակից լեռների, որտեղ այդ ջրերը, վտակները ձևավորվում են եւ այլն։ Կարծում եմ, որ այստեղ կարող ենք, սա իհարկե սիրողական դատողություն է, մասնագետներ ավելի լավ կասեմ, բայց էականորեն սահմանափակել անտառահատումները, որքանով ես գիտեմ, դրանք կանխարգելում են ջրերի կուտակում։ Պամերզան կան հատուկ այդ նպատակով ստեղծված ինչ արված բուսատեսակներ, որոնք հենց այդ նպատակների համար օգտագործվում են, բայց հիմա քանի որ բույսերից խոսեցինք, ես այն օրը նույն Ավստեֆում, երբ որ գնացի տեսա, գետի հունը ամբողջությամբ անտառ է գետի հունի մեջ։ Եվ հետևաբար այդ գետը մի քիչ վարելիս տեղ չունի հոսելու, դուրս է գալի կողքերով է հոսում։ Որովհետև այդ գետերի հունների մաքրում ասելով, ես ճիշտն ասած անկեղծ ասեմ, միջի մա երբ որ ասել են գետերի հունի մաքրում, ես միշտ պատկերացրել եմ, որ աղբից քաղաքների մեջ պետք է աղբից մաքրել, բայց իրականում դա ավելի լուրջ խնդրեմ, որ անտառը գետի մեջ, այդ գետի մեջ անտառը կոնկրետ այդ ճանապարհի ամենա
առնվազն 9-րդ հատվածը, որ գնացինք, ինձ համար ակնհայտ էր, որ ճանապարհը քանդվել է գետի հունում ըստ էության անտառային ծածկի գոյության պատճառով։ Այդ բոլոր ծառերը ոչ միայն պետք է կտրված լինեին, այլև պետք է արմատախիլ արված լինեին, այսինքն որ հունը դատարկվեր։ Բայց էլ եմ ասում, դրանք այստեղ էլ պետք է, այո, մեր գործընկերները այստեղ երևի քիչ տարբեր հարցեր են, այդ շրջակա միջավայրի նախարարությունը պետք է վերլուծություն անի։ Եվ չգիտեմ, Հայանտարը գուցե այստեղ անելիք ունի, որ այդ փայտանյութն է հետագայում օգտագործվի եւ այլն եւ այսպես շարունակ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, մենք հիմա գետերի մաքրման վերլուծություն կատարում ենք։ Մենք Հայաստանում մի քանի գետ ենք առանձնացրել, 3 էս պահին թվով, 2-ը Սևան թափվող գետեր են, 1-ը ոչ։ Եվ ըստ էության գետերի մաքրության պահպանման առաջերտին մաքրելու, երկրորդ հերթին այդ մաքրությունը պահպանելու վերլուծություն ենք իրականացնում եւ երեւի առաջիկայում կունենանք արդյունքներ։ Հիմա այդ ձեր ծրագրի մեջ բուսականությունը գետի մեջի բուսականությունն է լա նկատի առնում։ Գետերի մաքրում հասելով մենք մենակ աղբը նկատի ունենք, եղտաջրեր, աղբ, նաեւ բուսական միջավայրը։ Շատ լավ։ Համեցեք մասնուս։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, այդ աշխատանքը իհարկե կանենք, բայց շատ տեղեր ցույց տվեց, որ եթե M6 այդ ստանդարտով չկառուցվեր, հիմա ոչինչ չկար ճանապարհից։ Այսինքն շատ տեղերում հենց հենապատը դարձել է պատնեշտ, տեղեր կար, որ ճանապարհը ամբողջ ծածկված էր ջրով, բայց ճանապարհը չի քանդվել։ Բայց մյուս կողմից դուք շատ ճիշտ նկատեցիք, որ երբ որ այդ ստանդարտները բարձրացնում ենք, ճանապարհի արժեքը լրիվ այլ է։ Հիմա մենք ուզում ենք հարավում հյուսիս հարավ կառուցենք, 60 կիլոմետրը 1 միլիարդ դոլար արժի։ Համոզված եմ, ոչ մի սելավ այդ կամուրջները չի քշի, ոչինչ չի լինի, բայց մենք այստեղ 60 կամ 90 կիլոմետրի վրա 50 միլիոն դոլար փող ենք դրել, այսինքն արժեքները էական տարբեր են, ստանդարտները տարբեր են, ինչ մյուս կողմից, ինչպես նշեցիք, ամենահին կամուրջը պահպանվել է իսկապես ժայռային այնպիսի հիմքի վրա, երբ պահպանվել է ամենանոր կամուրջը։ Մենք այս ծրագրի շրջանակներում Ալավերդիում 2 կամուրջ են կառուցել, այ կամուրջը այդտեղ հին կամուրջներ կար, հանել ենք, նորն ենք կառուցել։ 0-ից կամուրջ են կառուցել եւ 2-ն է պահպանվել։ Այո, M6 ծրագրի այս շրջանակներում բնակության շրջանում հայտնի է զույգ կամուրջներ, միակողմանի երթևեկություն են։ Այս կամուրջը, այսինքն մնացել է ամենահինը եւ ամենանորը։ Մնացածը քանդվել են, դրանք հիմնականում 70-ականների կամուրջներ են, այստեղ էլ հարցեր կա։ Այս կամուրջները բոլորը կամ համայնքի կամ ասպետարանի ենթակայության են։ Մեր բյուջեն, որ բացենք, կտեսնենք այդ կամուրջների պահպանման համար կամ ծախսնշ չկա, կամ շատ քիչ։ Այսինքն մենք 70-ականների կառուցված կամուրջը օգտագործում ենք, բայց ժամանակի ընթացքում իրեն չենք պահպանում։ Գետի հունի հետ կապված իրավական փոփոխություն անելու կարիք կա։ Պարոն Սիմիձյանը ինձ կհուշի, հիմա մեր կարգավորումներով արգելված է մտնել գետի հունում ինչ-որ բան փոխել, համարվում է, որ բնական միջավայր է։ Բայց ինչպես դուք նշեցիք, բազմաթիվ տեղերում այնպիսի ծառեր կան, այնպիսի ջրաբերուկներ կան, կղզյակներ են առաջացել, որն էլ հիմա դարձել է պատճառ, որ շատ տեղերում եւ միգուցե իրավական փոփոխություն անենք եւ բյուջեում գումար դնենք, եթերի հունները բավարար մաքրենք, որովհետեւ այս վնասվածքը, այս վնասները շատ անգամ շատ է, քանեն գետի հունի մաքրման վրա կծախսենք, այնպես որ այո, շատ անելիքներ կա օրենսդրական նորմատիվների եւ այլ առումներով։ Հենց այս ասած տարածքում, հենց գետի հունի ամենակենտրոնում, հենց կղզյակ էր ձևավորվել, բուն հունի ամենակենտրոնում, եւ գետը դրանից հետո հոսում էր այդ երկու կղզյակի երկու կողմերում, եւ այս ձախ կողմի հունը արդեն քանդել էր ճանապարհը։ Այո, այդ խնդրը կա, դե պետք է այդ աշխատանք արվի։ Պարոն Սանոսյան, այս պահին օպերատիվ շտաբի գործիքակազմը լիազորությունները եւ այլն բավարար են իր առաջ դրված խնդիրները լուծելու համար։ Պարոն վարչապետ, մենք շտաբի կազմով մենակ չենք բավարարվում, որտեղ աշխատանքը ահռելի է, ժամ-ժամ ավելանում է, ոլորտները շատ-շատ են ու տարբեր բնույթի են։ Մի կողմից միջպետական ճանապարհի ու երկաթուղի մասն է խոսքը, մյուս կողմից պետք է մոմ անցկացնել գետովենքում, որտեղ հոսանք չկա, այսինքն շատ տարբեր մակարդակի հարցեր են, բայց
բոլոր գործընկերներն էլ ակտիվ են աշխատում են համայնքային մարզային փրկարարծառայություն կամավորներ, բայց գնալով մի շարք շերտեր են բացվում, դրա համար ես նշում, որ այստեղ նստած բոլոր գործընկերները յուրաքանչյուր ինչ-որ չափով անելիք ունի, տեսեք մենք բազմաթիվ ջրածածկ օրինակ գոմեր ունենք, Եվ հայտնի չին ընտեղ քանի կենթանի կա, քանիսն է ջուրը քշել տարել, քանիսն է տիղմի մեջ, սանիտարական ինչ հետևանքներ կարող է դա ունենա, այսինքն այսպես շատ շերտեր ու հարցեր կան, որոնք մենք պարբերաբար քննարկում ենք մեր աշխատանքային հարցերում, և պետք է տարբեր ուղղություններով աշխատանք դառնանք